Արդեն մի քանի օր է, ինչ Գյումրիում շարունակվում է վրացական պետհամարանի շեր ունեցող մեքենաների վարորդների բողոքի գործողությունները։ Վարորդները որոշել էին փետրվարի 8-ին ժամը 12-ին իրենց բողոքի ակցիան սկսեն Բավրայի Մաքսակետից։ Սակայն ժամը 10-ի սահմաններում կայանամերձ հրապարակում գտնվող 3 վրացական պետհամարանի շեր ունեցող մեքենաների վարորդներին քաղցարացիան աշխատակիցները վարորդների հավաստմամբ բռնի ուժով տեղափոխել են ճանապարհային ոստիկանության տուգանային հրապարակ։ Բողոքի ակցիան Բավրայում չի իրականացել, փոխարեն վարորդները հավաքվել են ժուրնալիստների ասպարեզ ակումբի մոտ։ Իսկ մինչ այդ ասպարեզ ակումբն արդեն շրջափակված էր ոստիկաններով։ Ամենի մասին առավոտյան հաղորդագրություն էր տարածվել, որով հետաքրքրվել և արձագանքել էին միայն ժառանգություն խմբակցությունից։ Վարորդների հետ հանդիպելու, նրանց բողոքը լսելու և հնարավոր լուսման տարբերակներ առաջարկելու նպատակով ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջյանը և ժառանգություն խմբակցության փոխնախագահ Ռաֆիկ Հակոբյանն այցելեցին Գյումրի։ Ես գտնում եմ, որ ձեր կազմակերպած բողոքի գործողությունը օրինական է, և դուք այդ իրավունքը ունեք, և այդ իրավունքը համագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, և քանի որ սա նաև ինքնաբուխ է ինչ-որ չափով, հետևաբար իրանք որևիցե մեկը իրավունք չունեն խոչընդոտելու ձեր այս հավաքի։ Եթե մեր կողմից լինի դիմադրություն, լուրջ դիմադրություն և գրագետ պայքար, իսկ գրագետ պայքարը նաև ներառում է այո մարդու իրավունքների Եվրոպական դատարան համապատասխան դիմումներ ներկայացնելը, իհարկե ժառանգությունը լինելու է ձեր կողքին, պատգամավորները կլինեն ձեր կողքին։ Տիկին Փոստանջյանը, տեղեկանալով, որ տարածքը շրջափակված է ոստիկաններով, որոշեց անձամբ զրուցել նրանց հետ։ Ես հատուկ այստեղ հրավերով եմ եկել, հարգելի ոստիկանության աշխատակիցներ, ազգային ժողովի պատգամավոր եմ, Զարուհի Փոստանջյան, դա օրենքի պահանջն է, որ դուք պետք է լսեք, եթե ես ձեզ դիմում եմ, խնդրում եմ դուրս գաք, որ մեր հարցերը ունեմ հետո։ Ձեր ղեկավարությունը որտեղ է? Որտեղ է? Հա, այդ կողմն է ձեր ղեկավարությունը, լավ, փորձեք ձեզ։ Իսկ որպես ինչ եք այստեղ գտնվում, կարող եք ասել։ Այդ հարցին է չեք կարող պատասխանել։ Իսկ ձեր անունը, ազգանունը կարող եք ասել, պաշտոնները։ Ոչ, ոչ պաշտոն։ Հա, ոչ մի տեսակի հարցի, ոստիկանությունը լիազորված չէ պատասխանել ազգային ժողովի պատգամավորին, մեր ղեկավարությանը։ Բայց ղեկավար մարմին եք, դիմեք ղեկավար մարմին։ Հասկանալի է, բայց դուք ինչի եք եկել այստեղ։ Ինչպիսի ծառայություն եք տանում, դուք ծառայության մեջ եք, չէ՞ այս բանի, ծառայական մեքենա, ծառայական… Տիկին Փոստանջյանը եղավ նաև մարզային ոստիկանությունում, սակայն ոստիկանապետի հետ հանդիպել չհաջողվեց։ Ոստիկանությունն էլ պետք է ոչ թե խոչընդոտի այդ բողոքի գործողություններին, այլ ընդհակառակը պահպանի հասարակական կարգը։ Մինչդեռ ես հասկանում եմ, որ այսօր ոստիկանությունը ոչ թե հասարակական կարգ է պահպանել, այլ ընդհակառակը փաստացի խոչընդոտել է, և այսօրվա բողոքի գործողությունը, որը պլանավորել էին բողոքարկող անձինք, տեղի չի ունեցել, նրանք խոչընդոտել են։ Վարորդները իրենց բողոքը կներկայացնեն նաև փետրվարի 10-ին, որոնց կմիանան նաև ժառանգության կուսակցության ներկայացուցիչները։